Նարեկ Սարգսյան։ Նարեկ Իրապեսյան, Փաստաթիվին, պարոն Վանեցյան, դուք 2021-2020 թվականի նոյեմբերի 11-ին այսպիսի հարցազրույցում այսպիսի միտքը քնչացրել, մեջ վերում եմ։ Ես կարծում եմ, եթե մենք հասել ենք այն հանգրվանին, ավելի լավ է, որ որևէ բան չստորագրվեր, թողնել Արցախն ամբողջությամբ Ադրբեջանին, եթե հասել ենք այս վիճակին, բայց որևէ բան չստորագրեն, Սյունիքով տարածք չտայինք, Ադրբեջանին քարվաճար լարջին չտայինք։ Եվ դուք հիմա պայքարում եք Արցախի համար, հա, եթե չեմ սխալվում, հակասություն չեք տեսնում ձեր 20 թվականի նոյեմբերի 11-ի հայտարարության եւ այսօր պատահող գործողությունների միջեւ։ Նարեկ ջան, շատ շնորհակալ եմ այդ հարցի համար, անկեղծ ասած այդ հարցը շատ ուրախ եմ, որ հնչեց, ու շատ ուրախ եմ, որ կարդացիք այդ հարցը բառացիորեն մեջ բերեցիք։ Պատասխանելով ձեր հարցին, ուզում եմ նաև դիմել մեր ժողովրդին, մեր հայրենակիցներին, որպեսզի այդ հարցը փակվի, որովհետև իշխանական մամուլը մշտապես սա փորձում է մանիպուլացնել։ Ինչի մասին եմ ես ասել։ Լրագրողը, եթե չեմ սխալվում, Ազատության լրագրողը ինձ հարց տվեց, ասեց, իսկ դուք ինչ կանեիք, եթե լինեիք իշխանությունների փոխարեն, եթե թշնամին արդեն հասնում էր մինչև Ստեփանակերտ, արդեն պետք է գրավեր Ստեփանակերտի մերձակա հատվածները կամ հենց Ստեփանակերտը։ Ես ասեցի, ավելի լավ էր որևէ փաստաթուղթ չստորագրել։ Հիշեցնում եմ, ըստ Նիկոլ Փաշինյանի հայտարարության, ինքը այդ փաստաթուղթը ստորագրել է, որովհետև Արցախի տարածքում եղել է 25,000 զինվոր, եւ այդ թուղթը ստորագրելով ինքը իբր փրկել է այդ զինվորների կյանքը։ Ես ասեցի հետևյալը, ասեցի, ավել լավ էր որևէ բան չստորագրել, զորքերը հետ քաշել դեպի Խարվաճար, դեպի Լաչին, ինչի է, ինչի ասեցի դա, ու այնտեղ ասում եմ, որպեսի 100% պաշտպանված լինեն Հայաստանի սահմանները, 100% պաշտպանված լինի Գեղարքունիքը, պաշտպանված լինի Սյունիքը, եւ որևէ փաստաթուղթ չստորագրելով, որևէ պարտավորություն չստանձնելով, կապիտուլացիոն բնույթի փաստաթուղթ չստորագրելով, մենք կապահովեինք երկու հարց. Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի պահպանությունը, կպահպանեինք մի իրավիճակ, որ դիվանագիտական ճանապարհով ինչ-որ մի ժամանակահատվածում կհասնեինք Արցախի օկուպացված տարածքների դեօկուպացիային, բայց ոչ թե այսօր կլինեինք այս պարտվողական դիրքում, կմտածեինք ոչ թե Արցախի, միայն Արցախի անվտանգության մասին, այլ նաև Հայաստանի։ Հիշեցնում եմ, 1 տարուց ավել Հայաստանի Հանրապետության տարածքում պաշտոնական տվյալներով 41 քառակուսի կիլոմետր զբաղեցնում է թշնամու զինված ուժերը։ Սյունիքի Գորիս Կապան ճանապարհին փակել են մեր միջպետական ճանապարհը, ստիպված են եղել այլընտրանքային ճանապարհ կառուցել, եւ Սյունիքը Գորիս Կապանը կտրված է։ Այ եթե իմ ասածը անեին, Գորիսն ու Կապանը իրարից կտրված չէին լինի, Սև Լճում թուրքը նստած չէր լինի, չէ խոսի ընդհանրապես Զանգեզուրի միջանցքի մասին, որովհետև բան չէ լինի միացնելու իրար, չէ խոսի անընդհատ, չէ փորձի մեզնից անընդհատ նոր տարածքներ վերցնեին, այ դրա մասին էի ես ասում։ Կարծում եմ պատասխանեցի ձեր հարցին։ Մենք 90-ական թվերին ունեցել ենք շատ ավելի վատ իրավիճակ, երբ թշնամին եղել է Ստեփանակերտից մի քանի կիլոմետր հեռավորության վրա, եթե ով եղել է Ստեփանակերտում, որտեղ Ստեփանակերտի օդանավակայանն է հիմա, այդ ժամանակ թշնամին եղել է այդ հատվածում, բայց կարողացել ենք դիմակայել, կարողացել ենք պահել, ազատագրել եւ ունենալ ազատ եւ անկախ Արցախ։ Հայոց Վարդանյան, Սպարտակ Խաչատրյան, Պարոն Վանեցյան։